Հասարակությունը հոյակապ գիտի և ինձնից, և ձեզնից լավ խնդիրները, որոնք են, այսինքն պետք չունեք որևէ մեկը, որ դրսից գա կամ ներսից գա և այդ ախտորոշումները տա ասի, խնդիրների ցանկը բավականին մեծ է, մեծ է նաև լուծումների, հնարավոր լուծումների ցանկը, և բնական է այդ բոլորը պետք է ունենալ իմի բերել, ունենալ հստակ ծրագիր տարբերություն, սկսած ժողովրդավարությունից, կոռուպցիայի դեմ պայքարից, ինձ համար շատ էական է կրթական համակարգի բարելավումից, որպեսզի մեր ազգային եռանդը տրվի դեպի նաև կրթություն երեխաների, վերջացած քաղաքացիական հասարակության ամրապնդման, առանձին քաղաքացի ստեղծելու Հայաստանի, նորից վերաստեղծելու, որ մենք ունենք և ինչ-որ մի մասը կորցնելու, կարևորը հույսը վերադարձնել, հավատը վերադարձնել։